Երիտասարդական մայրաքաղաք հռչակված մեծամորում երիտասարդությանը ծառայող մշակութային և ինտելեկտուալ ժամանցի պահանջարկը բավարարող կենտրոններ չկան։ Մի խումբ երիտասարդների ջանքերը, որերս Վազգեն Սարգսյանի անունով կենտրոն բացվեց։ Կենտրոնը մայրաքաղաքից հեռու ապրող երիտասարդների համար կազմակերպելու է կրթական և մշակութային միջոցառումներ, շաբաթօրյակներ, արշավներ, ճանաչողական էքսկուրսիաներ։ Մեկ հարթակում է հավաքելու երիտասարդներին, մենթորների միջոցով նրանց հմտությունները փոխանցելու, որ հետո նոր խմբերով աշխատանքներ տանեն նաև խոշորացված համայնքի բոլոր բնակավայրերում։ Տարբեր բնակավայրերից երիտասարդների ներգրավում ենք։ Սա առաջին երիտասարդական կենտրոնն է։ Ժամանակի ընթացքում ձգտելու ենք ունենալ նաև երկրորդը, երրորդը, չորրորդը արդեն գյուղական բնակավայրերում։ Վերջում այդ երիտասարդական կենտրոնները ուղիղ կապով կապելու ենք իրար հետ ու ցանցը մեծացնելու ենք նաև երիտասարդական կենտրոնների հաշվին։ Ամենամեծ գյուղերից մեկում Զարթոնքում մշակույթի տուն չկա։ Կենտրոնը, որտեղ ընդգրկված են նաև զարթոնքցի պատանիներ ու աղջիկներ, կփորձի ակտիվացնել նաև գյուղական այդ բնակավայրի երիտասարդությանը։ Հանկարծ գոտիները շատ են մեր համայնքում իրականում, երեխաների զբաղվածության ցածր մակարդակի բարձրացում կարող ենք ապահովել ու մշակույթային կամ այլ բնակավարներում շատ խոշոր միջոցառումներ ունեն կազմակերպած հետագայում։ Մեծամոր խոշորացված համայնքը 31 բնակավայր ունի։ Կենտրոնի կամավորները կայցելեն բնակավայրեր, կմոտիվացնեն գյուղաբնակ երիտասարդներին ոչ ֆորմալ կրթության բարձրացնել ինտելեկտը։ Այսօր կարող են կարդալ գրքեր, համակարգչով զբաղվել, լսել երաժշտություն, զբոսնել դրսում, ում եւ նույն ժամանակ մասնակցել կրթական մշակութային սեմինարների։ Երիտասարդներին աջակցում են Մեծամորի համայնքապետարանը, հասարակական կազմակերպություններ, նաև անհատներ։ Նրանցից մեկի անհատույց տրամադրած տարածքում էլ տեղակայվել է կենտրոնը։ Շենքնի դեպ նորոգել և կահավորել է երիտասարդները իրենց հանգանակած միջոցներով։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը ևս սերտ կապի մեջ է նրանց հետ։ Ուղեցույց է, որ տրամադրել է երիտասարդական նորաբաց կենտրոնին, կօգնի աշխատանքը կազմակերպել ավելի արդյունավետ։ Դա մի ուղեցույց է, որ հնարավորություն կտա մեր երիտասարդներին ունենալ տրամաբանական կապ, ճանապարհ, թե ինչպես պետք կարող իրենք իրականացնել, սկսած ինչպեսի պետք կա լինի իր հնարավորությունները կենտրոնի տեխնիկական և ֆիզիկական հնարավորություն, և մինչև որ ճանապարհը կարող են իրենք գնալ միասին։ Գյուղաբնակ երիտասարդներն այստեղ նաև աշխատել կսովորեն բարձր տեխնոլոգիաների միջոցով, դա հնարավորություն կտա ներկայանալի լինել աշխատաշուկայում։ Հայկ Հուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։